Դերասանուհի Ռոզա Դավթյանն ու նրա անձնական կյանքը, հատկապես ամուսնությունից հետո, էլ ավելի է հետաքրքրում հանրությանը։ Բանն այն է, որ աղջիկը հատկապես վերջին շրջանում ընտանեկան հրապարակումներով է հանդես գալիս, այդպիսով ցույց տալով իր ամուսնու ընտանիքի անդամներին՝ սկեսուրին, սկեսրայրին, ինչպես նաև փոքր եղբորը։ Դե իսկ ավելի վաղ ներկայացրել էինք հրապարակումներ, որտեղ Ռոզա Դավթյանը ցույց էր տալիս իր ամուսնու քույրիկին և նրա դստերը՝ Սուսաննային։ Արդեն այսօր համացանցում լուրեր են տարածվում այն մասին, թե ով է դերասանուհու սկեսրայրը և ինչ մեծ հարստություն ունի Ռուսաստանի Դաշնությունում։ Սակայն մեկնաբանությունների դաշտում շատերը շտապում են պատասխանել այս մեկնաբանություններին, նշելով, որ նա պարզապես հաջողակ գործարար է։ Շաքար շոկոլադ եմ հալացնում, առանց շաքար չրերով պատրաստում եմ այս գեղեցկությունները։ Հիմա պատրաստել եմ ասենց փայտիկի վրա, այսպես ենք անում։ Դնում ենք մեր պերգամենտի վրա և չարազիծ դնում ենք նուշ։ Դե հետո չասեք, որ առանց շաքար հնարավոր չի համով բաներ ուտել։ Այսպես։ Մի հատ նայեք, ինչ լավն են, ինչ հեշտ պոկվում են։ Անցած անգամ ամանիկների վրա է արել, լավ չէր պոկվում։ Հիմա մենք սրանով սուրճ կխմենք։ Առողջ, օգտակար, վիտամիններով լի։ Եկել ենք նորից գնումների, ձեռքերս սաղ կա, կարաք հասկանաք, որ արդեն սկսել եմ։ Սիրուն սենց բաժակներ կան, այսենց սիրուն բաժակներ, այստեղ էլ կան, այսենց սիրուն բաժակներ կան։ Այս խանութի բաժակները շատ սիրուն են։ Այս սրանցից ունենք երկու հատ։ Գնանք տեսնենք էլ ինչեր կան։ Վերցրել ենք այս տապաչկաները, ամենի սրբիչներ և 6 հատ էլ այս ամաններից ենք վերցնում ստեղի տան համար։ Մի հատ էս մեծից կվերցնենք բլյուդայի, մի հատ էս խորը սալատի, 6 հատ էլ Լավ չի։ Էս սինին որոշեցինք վերցնենք։ Տեսեք ինչ սիրուն ամանն ա, մի հատ էլ էս ենք վերցնում, շատ լավն ա։ Առանց շաքար էս կոնֆետներից 3 հատ։ Սրանք էլ էին առանց շաքար և նորություն, սրանցից էլ վերցրինք, էս փոքրիկներից։ Առանց շաքար են բոլորը։ Սա դե իմ առանց շաքար, այո, մշտականներն է։ Սա ես չեմ վերցրել, բաշկիրսկի շոկոլադ և վերցրել ենք այս սա։ Առանց շաքար այսենց երկար վաֆլիներ գտանք, այն նույն ֆիրմայից։ Այս սրանք շատ էի հավանել։ Ստեղ ուրիշ համով էլ կա։ Տեսնեմ որը վերցնեմ։ Մեքենայի համար բան, աման դվանելու, հուսամ, որ իրանցից հոտ չի գա, որովհետև ես շատ ուժեղ հոտ եմ առնում մեր տան ապարատի, համ էլ էստեղի ապարատի աման լվանալու այդ տաբլետկաներից։ Անցած անգամ չկար այս յոգուրտներից, 3 հատ վերցրինք, ջուր վերցրինք, և հաց բրուսկետայի համար։ Կաթ առանց լակտոզա, կաթ առանց լակտոզա։ Ստեղ սենց բաներ տեսա առանց շաքարի, սա առանց շաքարի։ 1000։ Cherry, cherry, այն չէ, չգիտեմ, ամենահամով ու քաղցրները, այս մի քիչ երկարավուններն են։ Չգիտեմ, սրանք քաղցր են, թե չէ, բայց գրած է super sweet, կփորձենք տանը։ Կրայկեր վերցրի։ Այստեղ էլ ինչ եմ վերցրի, լիմոնչիկ։ Նոր նկար ենք վերցրել էս առյուծիկին, գույները շատ լավն են, ինձ թվում է սիրուն կստացվի։ Եվ ի դեպ ես այնքան պրոֆեսիոնալ եմ արդեն դարձել, որ առանձին վրձիններ եմ վերցրել։ Ինձ թվում է քիչ-քիչ դառնալու եմ նկարչուհի։ Տեսնենք վրձինները ոնցն են լինելու։ Եթե կան նկարիչներ, ասեք, ճիշտ ընտրություն եմ կատարել, թե ոչ։ Նարինջը կտրատել ենք ու պատրաստվում ենք էս ապարատով թարմ քամենք և խմենք։ Եթե ստացվեց, ուրեմն ես ամեն առավոտ թարմ քամած նարինջ կխմեմ։ Բայց լավ քամվեց։ Մեջտեղից չես գտել։ Քամեցինք, մի քիչ քիչ արդարացրեց իրան ապարատը, հիմա մյուս ապարատով ենք փորձելու։ Տարվում եմ հետևում, ուշադրություն մի դարձրեք, որովհետև հավես չունեմ ուղղակի։ Կարամ չունենամ հավես, կարամ իդեալական չլինեմ ուղղակի։ Եվ իմացեք, այն ինչ որ միշտ Instagram-ում կա, դա իրական չի։ Չէ, իրական է, բայց իրական է այդ պահի համար, միշտ չի որ տենց ենք։ Մազերս հարթուկում եմ։ Ինչ որ շատ եղավ էս յուղը։ Հիմա պլաններիս մասին ասեմ, պատրաստվում եմ մազերս հարթուկեմ, հարցնեմ Գոգոյից, եթե տեղ ենք դուրս գալու, կսվեմ, եթե չէ, սենյակս հավաքեմ։ Շատ, շատ տաք է այս հարթուկը չոտը։ Ինչ է լավ է անում։ Ամսի 22-ին մենք գնալու ենք Ախմալի համերգին։ Ուֆայում! Ուրեմն պետք է ամսի 17-ին հետ գայինք, բայց ես Ախմալի, Ախմալ եմ իրան ասում, ինքը իմ համար Ախմալ է, չգիտեմ ճիշտ անունը ասելու ձևը ոնց է։ Երգերն եմ լսում, չգիտեմ, այդ իր կոնցերտների ադրևկները, ամեն ինչ ես սենց TikTok-ով էլ թերթելուց, Instagram-ով էլ ֆիդում միշտ ես իրան հետևում եմ, ֆանատն եմ իր էմոցիաների, իր արտիստիզմի, իր իրական լինելու, իր այդ ոչ աստղային, չգիտեմ ինչ վիճակների, ես շատ եմ սիրում իրան։ Ու սենց նայում եմ, ասում եմ, ոյ, երանի իր համերգներից լիներ, գնայի, թեկուզ նայում եմ, ասում եմ, Մոսկվայում կամ չգիտեմ, մոտ մեր Ուֆային մեզ մոտ միտեղ, որ գնայի, քանի ստեղ եմ, մեկ էլ կարդում եմ Ուֆա։ Ասում եմ, Գոգո, մենք պետք է այս համերգին գնանք, ալտերնատիվ չկա։ Հետո տոմսերը վերցնում ենք իրիկունը ընտանիքով, որ ամսի 22-ին գնանք եւ այլ եւ այլն, երկարացնում ժամկետը գնանք, մեկ էլ Instagram եմ մտնում, տեսնում եմ, որ մայիսի 3-ին էլ համերգ ունի Հայաստանում։ Այդտեղի տոմսն էլ եմ բայց առել, առաջին շարքում արդեն պատրաստված, ճոխ կգնամ։ Ես մեկ էլ Գեոպիկայի շատ մեծ երկրպագուն եմ։ Անգամ մենք մեր հարսանիքին էինք պլանավորում իրան կանչել, ու պլանավորելը որն է, շատ հստակ որոշել էինք, բայց ինքը ասաց, որ հարսանիքներին չի երգում պրինցիպիալ։ Գրեթե ավարտեցի։ Համերգին ամսի 22-ին որոշել եմ այն կարմիր պիջակը, որ ձեզ ցույց տվեցի, դա հագնեմ։ Տոմսը շատ հեռու է տոմսը, որովհետև ես շատ ուշ իմացա ու արդեն շատ քիչ տոմսեր էին մնացել։ Բնական լույսի ներքո էլ ցույց տամ։ Եթե շպարվելու լինեմ, դա էլ ցույց տամ։ Մենք պեռաշկ ենք պատրաստում։ Սա մեր պատրաստի արդյունքներն են։ Այսօր կփորձեմ և կասեմ իմ կարծիքը։ Բայց շատ լավ նախամոր ա եղել։ Ընտիր ա եղել, խմորն ա շատ լավ է։ Բոմբչկա է, փորձել ա պետք։ Ու ստեղ պատրաստել ենք արդեն, նենց եմ ասում պատրաստել ենք, պատրաստել։ Նապոլեոններ ընտիր, սպասում ենք մի քիչ փափկի ու թռչնի կաթ։ Թռչնի կաթը երկու դիզայնով ենք արել, ընտիր ա, ես փորձել եմ կրեմը։